Ավանդական հայկական խոհանոց, ձիավարժություն, հեծանվային արշավներ։ Սրանք այլ ընտրանքային տուրիզմի ենտեսակներից են, որոնք կգրավեն տուրիստներին այցելելու Վայոցձորի մարզ։ Համոզված է խթանել այլ ընտրանքային տուրիզմը Վայոցձորում ծրագրի ղեկավար ԱՄՆ շրջանավարտ Շիրակ Միքայելյանը։ ԱՄՆ դեսպանատան և ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի կողմից ՍԱԲԻՏ և IVLP ծրագրերի շրջանավարտ Շիրակ Միքայելյանին տրված դրամաշնորհի միջոցով մարզում կազմակերպվել էր այլ ընտրանքային տուրիզմի փառատոն։ Դա նշանակում է, որ բացի տուրիզմի ավանդական ձևերի, ինչպիսի հուշարձաններ, պատմական հուշարձաններ, այցելությունը կամ ծովափներ այցելությունը, այսօր աշխարհում մարդկանց, միլիոնավոր մարդկանց համարված սիրելի են տուրիզմի այնպիսի ձևեր, ինչպիսի գյուղական տուրիզմն է, էկոտուրիզմն է, արկածներն են, գինու տուրիզմը, խոհանոցը։ Եվ մենք, եթե մի անդրադարձ ենք կատարում, նայում ենք մեր մարզին, տեսնում ենք, որ մենք բոլոր հնարավորությունները ունենք տուրիզմի նշված ձևերի զարգացման համար, բայց երբեմն ինքներս էլ դա չենք գիտակցում։ Երևանից հրավիրված տուրիստական ընկերությունների ներկայացուցիչները, Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի խորհրդի խոսնակ Կարեն Զադոյանը, ասոցիացիայի գործադիր տնօրեն Խաչիկ Գևորգյանը, ինչպես նաև մյուս հյուրերը, համտեսեցին մարզի ավանդական կերակուրներից, ողջունեցին ալենդրանքային տուրիզմի զարգացման գաղափարը։ Իսկ հաջորդ օրը կազմակերպած քննարկման ժամանակ Շիրակ Միքայելյանը ներկայացրեց այդ ոլորտում ԱՄՆ փորձը, խոսեցին ոլորտում Հայաստանի տուրիստական ընկերությունների փորձի նոր ձևերի տեղայնացման մասին։ Քննարկմանը ներկա էր նաև Վայոցձորի մարզպետ Էդգար Ղազարյանը։ Որպես մարզպետ ես հետաքրքրված եմ մեր մարզում զբոսաշրջության զարգացման հարցերով։ Այս առասարակ մեր մարզում այն առանձնահատկությունը, որ զբոսաշրջությունը մեր սոցիալ-տնտեսական զարգացման կարևոր ուղղություններից մեկը թեև երկրորդը գյուղատնտեսությունից հետո։ Էդգար Ղազարյանը իր խոսքում կարևորեց մարզում բնության պահպանությունը այլընտրանքային տուրիզմի զարգացման համար։